Հայրենիքի զոհասեղանին մարտիրոսվեցին ևս 3 սպաններ։ Հանուն մեր սիրեցյալ հավատավոր ժողովրդի, հանուն մայրաթոր Սուրբ Էջմիածին և նրա ազգնտիր գահակալի, մեր վշտակցությունը և ցավակցությունը և զորակցությունն ենք հայտնում հարազատներին, քույրերին և բարեկամներին։ Այս ամենը վկան է նրան, որ մեր շարժումը, արցախյան գոյապայքարը չի ավարտված, շարունակվում է այն։ Արայիկ Գասպարյանը մոտ 7 ամիս է ինչ ծառայությունը իրականացնում ճանապարհային ոստիկանությունում, սակայն այդ կարճ ժամանակահատվածում իր հայրենասիրությամբ, իր աշխատասիրությամբ և մարդկային որակներով ստիպվեց, որպեսզի ամբողջ ճանապարհային ոստիկանության ծառայությունը ծառայողները սիրեն և հարգեն։ Արայիկ Գասպարյանը ակտիվ մասնակցություն ունեցել նաև 2016 թվականի կարօրյա պատերազմին և 2020 թվականի կարաշրջօրյա պատերազմին։ Ճանապարհային ոստիկանության աշխատողների մեջ բնութագրվում է միայն ու միայն լավ կողմերով։ Որպես երիտասարդ և հասարակության մեջ և մեր ծառայության շարքերում միան դարական կողմերով և վայելում էր բոլորի հարգանքն ու սերը։ Նրանց հիշատակը միշտ վարկը մնա, բառեն այնքան ծանր են, որ նույնիսկ չենք էլ հավատում, որ չարաբաստիկ դեպքը եղել է։ Փող գնդապետ Արմեն Բաբայանը և մայոր Դավիթ Դանիելյանը երկար տարիներ ծառայել են ոստիկանության համակարգում։ Այսօր մենք կորցրել ենք ընկեր, հարազատ, նրանք միշտ էլ գերազանցությամբ կատարում են իրենց պարտականությունները և իրենց առջև դրված խնդիրները, ինչպես ընտանիքում, այնպես է կոլեկտիվում վայելում է մեր սերն ու հարգանքը։